Ծաղկաձորի ճոպանուղու առաջին ու հիմնական գծի վրա եմ ես այժմ նստած։ Վստահ եմ շատերն են այստեղ եղել։ 14 տարի այն շահագործվում է, կառուցվել է դեռ 2004 թվականին։ Հետաքրքիր է սակայն, որ այս 14 տարիների ընթացքում Ծաղկաձորի ճոպանուղին ընդհանուր առմամբ ոչ մի անգամ չի փորձակնվել արտակարգ իրավիճակների նախարարության կողմից, և ոչ ոք այս պահին չի կարող ասել, անվտանգ է այն, թե ոչ։ Թե ինչու տարին մեկ անգամ նախատեսվող տեխնիկական անվտանգության պարտադիր փորձաքննությունը ճոպանուղին չի անցել, իսկ շահագործող լեռնատուր ՍՊ-ն օրենքի պահանջն է շրջանցել, հարցերի պատասխանները ճոպանուղուն ներկայիս ղեկավարությունը չունի։ Փոխտնօրենը վստահեցնում է, փոխադրամիջոցն այժմ անվտանգ է, իսկ թե ինչ է եղել նախկինում, դրա համար պատասխանատու չէ։ Թե ինչու այն հետ պայմանագիր չի եղել, այն հետ գործարք չի եղել, համագործակցություն չի եղել, այդ հարցին չեմ կարող պատասխանել։ Ո՞վ կարող է այդ հարցին պատասխանել։ Փոխվել է ղեկավար անձնակազմը, այդ հարցին այն տարիների ղեկավար անձնակազմից պետք է հարցնեիք։ Վահագն Գյուլամիրյանը չթաքցրեց, երբ 6 ամիս առաջ ստանձնեց տեխնիկական գծով փոխտնօրենի պաշտոնը, ճոպանուղին թերություններ ուներ։ Այժմ դրանք շտկվել են փոխադրամիջոցը կառուցած ու այն սպասարկող Lightner ընկերության միջոցով։ Թերություններ եղել է, մնացածը վերացվել է։ Իսկ վտանգավոր թերություններ էին, կարող էին հանգեցնել որևիցե պատահարի։ Չէ, դե վտանգավոր բաներ կա, որ վտանգի հետ կապ ունի, բաներ կա, որ վտանգի հետ կապ չուներ, այսինքն ճոպանուղին անտեսված աշխատել է, բայց հիմա անտեսված, խալները անտեսված չի աշխատում, որովհետև դրիվ կարգավորում ենք դրիվ է թերությունը վերասնել։ Չեմ կասում։ Կա փաստաթուղթ, թուղթ, որը վկայում է, որ ճոպանուղին անվտանգ է։ Մենք կարանք ասենք բառացի անվտանգ է, որովհետև մենք փորձարկումն անցկացրել ենք, փորձարկումը անցկացրել ենք, բայց մնացած թուղթ բան, դա արդեն արտակարգ իրավիճակների նախարարության հետ երբ որ փորձարկումն անցկացնենք, այս ժամանակ արդեն մենք թուղթը կունենանք։ Բարձրացրեք գոտին։ 5 կայանից կազմված ճոպանուղին ձմեռային ձնարա տամիսների նորական մոտ 2000 ուղևորի է սպասարկում։ Այն որ դժբախտ պատահարներ մինչև այսօր տեղի չեն ունեցել, իհարկե բարեբախտություն է, սակայն կա մարդիկ, ովքեր մեկ անգամ նստելուց հետո երկրորդ փորձն անել չեն ուզում։ Այդպես է եղել Սառա Խոջոյանի հետ։ 2 տարի առաջ երեխաների հետ նստեց ճոպանուղին ու հասկացավ, այն այնքան էլ ապահով չէ, հատկապես փոքրիկների համար։ Այդ ապահովության համար արկա ձողը իրականում բավական հեռու է մարդուց, մանավան երեխայից։ Պահիտակ չգիտեմ, եթե ձեռքի հետ բաց թողնես, դու որևէ ձևով ամրացված չես, էլի դու պարզապես այդ ձողն է, որից պետք է բռնվես։ Անվտանգ է ճոպանուղին, թե ոչ, 14 տարի աշխատելուց հետո այս հարցին վերջապես պատասխան կտրվի ապրիլի 30-ին, երբ ճոպանուղին կենթարկվի տեխնիկական անվտանգության փորձաքննության։ Համապատասխան պայմանավորվածությունն արդեն ձեռք է բերվել Լեռնատուր ընկերության և այն տեխնիկական անվտանգության ազգային կենտրոնի միջև։ Կառույցի շարժասանդուղքների, վերելակների և ճոպանուղիների փորձաքննության բաժնի պետ Լուսինե Հովանիսյանն ասում է, Ծաղկաձորի ճոպանուղու անվտանգության մասին կկարողանան խոսել միայն համալիր փորձաքննությունից հետո։ Ինչ վերաբերում է այն կառուցած արտասահմանյան Lightner ընկերությանը, ապա վերջինս հավատարմագրված չէ Հայաստանում և փորձաքննություն իրականացնել չի կարող։ Ինքը տեխնիկական անվտանգության փորձաքննություն իրականացնել չի կարող, հետագայում չի էլ կարողանալու, որովհետև դա այլ կառույց է, այլ կազմակերպություն է, ունի այլ դրույթներ։ Ինքը ընդհանրապես իրականացում է տեխնիկական սպասարկում։ Տեխնիկական անվտանգության ապահովման պետական կարգավորման մասին օրենքի համաձայն ճոպանուղին պետք է գրանցվեր արտադրական վտանգավոր օբյեկտների ռեյեստրում, իսկ տարիներ շարունակ չգրանցվելու և տարին մեկ անգամ տեղանվտանգության փորձաքննություն չանցնելու համար պետք է տուգանվեր յուրաքանչյուր խախտման համար 1-ական միլիոն դրամով։ Արդյոք փոխադրամիջոցը սպասարկող Լեռնատուր ընկերությունը երբևէ տուգանվել է, հարցն ուղում ենք 2011-ից այս խնդրի համար պատասխանատու մարմնին, այն պետական կան հրդեհային և տեխնիկական անվտանգության տեսչության մասնագետն ասում է, ոչ։ Հետաքրքրվում ենք, պատճառն այն է, որ ճոպանուղու սեփականատերը նաև օլիմպիական կոմիտեն է, իդեմս դրա նախագահ Գագիկ Ծառուկյանի։ Ընդհանրապես մեզ չի հետաքրքրում, թե դա ում է պատկանում, ինչ բաժնետոմսերի, ինչ մասով, մերը դրա հետ կապ չունի մեր աշխատանքը։ Բայց 6 տարի, եթե փորձաքննության չի ենթարկվել, դա ձեզ չի ստիպել պարտավորեցնել և տուգանել ընկերությունը։ Դե մենք պարտավորեցրել ենք իրանք այդ որ անցնեն, դրա համար եմ ասում։ Իսկ եթե չեն անցել, չեն անցել, մեխանիզմները ինչու չեն կիրառվել։ Տուգանքի մեխանիզմները ճիշտ ասած ես չեմ կարող ասել ինչի չեն կիրառվել, նաև երևի հաշվի առնելը, որպեսզի իրանք նորից նեղություն չտալ։
Վերահսկող պարտավորեցնող ուտուգանող մարմնի մասնագետն ասում է, բիզնեսին պատժելու նպատակ չեն հետապնդում, ավելի շատ բացատրական աշխատանքների միջոցով են փորձում կարգավորել խնդիրները։ Փաստորեն ստացվում է, որ 6 տարվա աշխատանք էր անհրաժեշտ, որ ճոպանուղին վերջապես գրանցվեր արտադրական վտանգավոր օբյեկտների ռեեստրում։ Ճոպանուղու փոխտնօրենին էլ հիշեցրեցինք Վրաստանի Գուդաուրի հանգստավայրում տեղի ունեցած ճոպանուղու վթարի մասին, որի հետևանքով առնվազն 10 մարդ էր վնասվածքներ ստացել։ Նա էլ թե Հայաստանում նույնը կրկնվել չի կարող, համոզելու համար մոտեցավ վթարային արգելակման համակարգին ու գործի դրեց այն։ Էսել վթարային էր, բայց դեսել։ Որ դեպքերում եք շահագործելու, որ դեպքերում եք կիրառում։ Այն դեպքում, երբ որ մենք վերևում ինչ-որ մեխանիկական խնդիր ունենանք, ոչ բան չաշխատի, մենակ շկիֆը ֆռա, այդ դեպքում մենք անջատում ենք, վթարային արգելակով ենք անջատում։